Ժամանակը մեզ տարավ դեպի ձմեռ, փետրվարի 14։ Մենք տեսանք, թե ինչպես է հին դրնդեզը դառնում դառնթառաջ։ Կրակը, որ պետք է տաքացներ արևին, դարձավ Քրիստոսի լույսի խորհրդանիշ։ Եթե վարդավառը ջրի տոնն է, ապա դրնդեզը կամ դառնթառաջը մեր ժողովրդի ամենասիրելի կրակի տոնն է։ Այն նշվում է փետրվարի 14-ին, Սուրբ Ծննդից ուղիղ 40 օր հետո։ Դրնդեզ կամ դառնթառաջ տոնն ունի երկու հիմնական շերտ, որոնք դարերի ընթացքում միայն հյուսվել են։ Հեծանոսական շերտ։ Հնում այն կոչվում էր դրնդեզ, որը նշանակում էր խոտի դես վառել Տիրաստծո պատվին։ Մարդիկ խարույկ էին վառում, որպեսզի օգնեն արևին տաքանալ և հաղթել ձմռան ցրտին։ Դա գարնանամուտի ավետիսն էր, իսկ կրակը խորհրդանշում էր կյանքի վերածնունդը։ Քրիստոնեական շերտ։ Եկեղեցին տոնը կոչեց դառնթառաջ, որը նշանակում է Տիրոջ շնթառաջ գնալ։ Այստեղ հիշատակվում է 40 օրական Հիսուսին տաճար տանելը, որտեղ նրան ընթառաջ է դուրս գալիս Սիմեոն ծերունին։ Այստեղ կրակն արդեն խորհրդանշում է Քրիստոսի լույսը, որը լուսավորում է մարդկությանը։ Դրնդեզի ամենակարևոր մասը խարույկն է, որը վառում է եկեղեցուց բերված օրհնված կրակով։ Ահա մի քանի հետաքրքիր սովորույթ։ Թռիչք կրակի վրայով։ Սիրահար զույգերն ու նորապսակները թռչում են կրակի վրայով և հավատում, որ եթե կարողանան ձեռքերը բռնած պահել, ապա նրանց սերը կլինի հավերժ։ Գուշակություններ։ Հնում մարդիկ հետևում էին ծխի ուղղությանը։ Եթե ծուխը թեքվում էր հարավ կամ արևելք, ակնկալում էին առատ բերք, իսկ եթե հյուսիս կամ արևմուտք, համարում էին, որ երաշտ կլինի։ Տոնական ուտեստներ։ Կրակի շուրջը պտտեցնում էին սկուտեղներ, լցված աղանձով, փոխինձով, չամիչով ու ընկույզով։ Այս ուտեստները հետո բաժանվում էին ներկաներին, որպես բարեկեցության նշան։ Դառնթառաջի խորհուրդն է միշտ լինել լույսի մեջ և ջերմություն սփռել մեր շուրջը։ Ինչպես ասում էր Գրիգոր Տաթևացին, խարույկի հուրը բորբոքելով Աստծո սիրո հուրն ենք խնդրում։ Այս տոնը միավորում է ընտանիքները և հիշեցնում, որ ամենամութ ձմռանն էլ հաջորդում է գարունը։